Naiaz. Եթե հյուրեր շատ ենք ունենում, ասենք կարող է թորնիկներ գան, տղաներ եւ այլն, արդեն շատ 200, 1000 կամ ավել, 250. Չեմ նախատեսել, ճիշտ ասած։ Չկա։ Որտեղ ես նախատեսեմ։ Բայց դե ոնց էլի մի 100000 ծախսվի էլի։ Սարսափելի գներ ամեն ինչում։ Ու ծախսում ես, դեռ ծախսելու տեղ էլ ունեք։ Դե 100000-ից ծախսում արդեն մի աղջիկ։ Դե մոտավորապես 250-ից 300000 մի փոքր նորմալ նշելու համար։ Իսկ ինչ է գները սեղանին։ Ավանդական։ Մարդիկ պարտքեր են անում, գնում են նոր տարի են անում, մեկը ունի, մեկը չունի։ Եթե դու չես կարող ասես։ Դուք որքան եք դուք անձամբ։ Ես օրինակ նախատեսել եմ $250, ավելի չէ։ Ինչքան եք նախատեսել։ 300000 ուզես չուզես, պետք է այդքան գումար տրամադրես, ինձ թվում է։ Թոշակը ստացել ենք եւ վերջացել եմ։ Միայնակ ապրող կինեմ, ինչո՞վ պետք է անեմ։ Տոն ընդհանրապես չեմ կարևորում, չեմ սիրում։ Հյուրեր կարելի է գնալ տարվա ցանկացած եղանակի եւ օր, բոլորի տները, բոլոր հարազատների տները, եւ ուղակի խիստ ավանդական, խիստ հայկական ճաշատեսակներ, այդ թվով լոբովապուր, տոլմա, ղափամա բրնձով եւ հերու խոզի բդերից, ընդկահավերից, վիճինաներից եւ այլն եւ այլն։ Ընդհանուր առմամբ ինձ վրա շատ ծախս չի նստում նոր տարին։ Երևի 100-150000 դրամ։ Իսկ ցանկացումներ խանութներով կապել եք։ Ոչ, ճիշտն ասած դեռ չեմ մտել խանութներ եւ չեմ նայել նոր տարվա գնումների աչքով։ Մեր տունը մարքի գալի, ոչինչ գինեմ, որ եք նոր տարի չեմ անում։ Դե այսօրվա դրությամբ չգիտեմ, ինչ ասեմ, մինիմալով պիտի աշխատենք բավարարվել։ Բայց ինչքան դեռ ոչ մի բան չեմ հետաքրքրվել, դեռ ֆինանսել չունենք էլի, որ պիտի աշխատավարձ բան ստանանք երևի հետո։